Ողջույն հարգելի հետևորդներ, այսօրվա հոլովակը շատ հետաքրքիր է լինելու։ Ես ձեզ կպատմեմ, թե ինչ է տեղի ունենում հոգեթերապևտիկ սեանսների ընթացքում և ովքեր կարիք ունեն հոգեթերապևտիկ օգնության։ Մնացեք, շատ հետաքրքիր է լինելու, նույնիսկ այն մարդկանց, ովքեր որ չեն ուզում այցելել հոգեթերապևտի, պարզապես հետաքրքրվում են հոգեբանությամբ, հոգեբուժությամբ։ Եվ սկսենք, ինչ է հոգեթերապիան հարգելիներս։ Հոգեթերապիան զրույցի միջոցով մարդու հոգեկանի վրա ազդեցությունն է և հոգեկանի միջոցով ողջ օրգանիզմի վրա և հետևաբար նաև ողջ կենսագործունեության վրա ազդեցությունն է։ Հոգեթերապիայի ընթացքում աշխատում ենք մարդու մտքերի հետ, հատկապես այն ուղղությամբ, ինչ ուղղությամբ, որ ես եմ աշխատում եմ կոգնիտիվ վարքային թերապիայի ուղղությամբ հիմնականում, բայց իհարկե այլ ուղղություններ էլ եմ ընդգրկում թերապիայի ընթացքում, եթե իհարկե դրա կարիքը լինում է։ Ինչ ենք անում հոգեթերապիայի ընթացքում։ Փորձում ենք հասկանալ, որտեղ է մարդկանց մտածողության սխալները և շտկում ենք այդ սխալները։ Երբ որ մարդը փոխում է իր մտածողությունը, դրան համապատասխան փոխվում են իր էմոցիաները, եթե փոխվում են էմոցիաները, փոխվում է նաև վարքը և բնականաբար դրանից հետո մարդու կյանքը։ Եվ հետևաբար հոգեթերապիան օգնում է փոխել ձեր կյանքը։ Ովքեր են գալիս հոգեթերապևտիկ խորհրդատվության։ Մարդիկ տարբեր նպատակներով, սկսենք նպատակներից, կարող են տարբեր լինել։ Մեկը ունի ներանձնային խնդիրներ, մեկը միջանձնային խնդիրներ, մեկը պարզապես էմոցիոնալ խնդիրներ։ Եվ շատ անգամ հոգեթերապիայի ընթացքում պարզվում է, որ այն նպատակը, ինչ նպատակով որ մարդը այցելել է, այսինքն ինչ պրոբլեմով այցելել է և ինչ խնդիր որ դրել է հոգեթերապևտի առջև, շատ անգամ թերապիայի ընթացքում փոխվում է այդ նպատակը և մենք հասկանում ենք, որ ահա օրինակ տագնապային խանգարումներից որևէ մեկով տարապող անձնավորություն է եկել, իր խնդիրը, նպատակը դրել է այն, որ չի ուզում իր կյանքում ունենա տագնապային մտքեր, տագնապային վարք և ընդհանրապես ուզում է տագնապից ազատվի։ Բայց հետո մենք պարզում ենք, որ այս մարդու խնդիրը բնավ տագնապը չէ, այլ ինքնավստահություն է, սոցիալական տարբեր շփումներից վախը, սոցիոֆոբիան և այլն և այլն։ Այսինքն ընթացքում ենք պարզաբանում, թե այդ այսբերգի տակի հատվածը իրականում ինչ է։ Երկրորդ կարևոր բանը, որ կարող եմ ասել, դա ակնկալիքներն են պացիենտների։ Ուրեմն տեսեք, շատ անգամ բուժառուն պացիենտը, այ շատեր ինձ հարցնում են պացիենտ անունը հայերեն ոնց է, բուժառու է կոչվում, ես ինքս էլ հայոց լեզուն շատ եմ սիրում, բայց կան բառեր, որոնք որ պարզապես պետք չէ թարգմանել, այդքանը։ Բուժառուները կամ պացիենտները երբեմն ակնկալում են, որ հենց մեկ խորհրդատվությունը պետք է իրենց ամբողջ կյանքը փոխի։ Այսինքն իրենք ունեն լուրջ պրոբլեմ կյանքի, բավականին դժվար հարաբերություններ, իրենք իրենց հետ նույնիսկ հաշտ չեն, ունեն ներանձնային խնդիրներ, աշխատանքի վայրում խնդիրներ եւ այլն, բայց կարծում են, որ մեկ խորհրդատվությունը պետք է իրենց հենց աներ, որ իրենց կյանքը փոխվեր, այո։ Բայց այդպես չի հարգելիներս, այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ ձեր պրոբլեմը մի օրում չի առաջացել և բնականաբար մի օրում չի լուծվի։ Անհրաժեշտ է աստիճանաբար մոտենալ, նույնիսկ ես ասեմ հետևյալը, նույնիսկ բուն խնդրին ես աստիճանաբար եմ մոտենում, որովհետև եթե ես առաջի կոնսուլտացիայի ընթացքում, առաջի երկրորդ երրորդ սկզբի կոնսուլտացիաների, խորհրդատվությունների ընթացքում, սեանսների, եթե սեղմեմ այդ ցավոտ ետերի վրա, շատ հնարավոր է պացիենտը այլևս չգա այլ խորհրդատվության, որովհետև պատրաստ չէր։ Շատ կարևոր է, որպեսզի ժամանակին մոտենալ բուն հարցին, այնպես որ ժամանակը անհրաժեշտ, շաբաթներ են անհրաժեշտ, որպեսզի մարդը խորապես գիտակցի իր պրոբլեմը, հասկանա իր պատասխանատվության չափը իր պրոբլեմի նկատմամբ և փոխի վերաբերմունք շատ անգամ, լա։
Եվ շատերը նույնիսկ ակնկալում են պատրաստի խորուրդ։ Այ շատ եմ ունենում նման մեկ խորհրդատվություն ցանկացող պացիենտներ։ Իհարկե, եթե ցանկանում եք մեկը, ոչ մի խնդիր, բայց մարդիկ, ովքեր որ մեկ ընդհանրապես խորհրդատվություն են ցանկանում, մտածում են, որ հոգեթերապևտը ունի պատրաստի պատասխաններ։ Այ ես կասեմ, այ սենց արեք, նենց արեք, XYZ ձևով եւ ձեր կյանքի բոլոր հարցերը կլուծվեն։ Իրականում հարգելիներս, յուրաքանչյուրիս պրոբլեմի պատասխանը մեր մեջ է։ Եվ հոգեթերապևտը պարզապես ճիշտ հարցերի միջոցով այնպես է անում, որ դուք ինքներդ գտնեք ձեր հարցերի, պրոբլեմների, խնդիրների պատասխանը, լավ։ Այսինքն ես տալիս եմ հարցեր, անում եմ հետադարձ կապ, որոշակի ինտերպրետացիա, մեկնաբանում եմ ձեր այս պահին հույզը կամ միտքը կամ վարքը միգուցե, բայց ընդհանուր առմամբ հոգեթերապիան դա ինքներդ ձեզ հետ աշխատանք է, հոգեթերապևտը օգնում է, ուղղորդում է հարցերի միջոցով, եւ դուք ձեր իսկ պատասխանները երբեմն ձեզ համար այնքան նոր են, այնքան զարմանալի։ Շատ անգամ ինձ պացիենտ ասում է, բժշկուհի, հետաքրքիր է, տես, ես երբեք չէի մտածել ու չէի խորհել այդ հարցի շուրջ, այ քեզ բան, ու որ մտածում ա ու հարցին պատասխանում, այ ինքը տեսնում ա, թե ինչքան պրոբլեմներ լուծվեց այդ հարցը, երբ որ ինքը գտավ իր մեջ այդ պատասխանը։ Այդպես, այսինքն ուզում են անպայման մեկ խորհրդատվություն, եւ այդ որ ես խորհուրդ տամ, այսինքն խորհրդատվության բառի տակ մարդիկ հասկանում են երևի թե խորհուրդ, բայց չէ, հարգելիներս, պատրաստի խորհուրդներ չկան, որովհետեւ յուրաքանչյուրիս կյանքը, յուրաքանչյուրիս պրոբլեմը, յուրաքանչյուրիս հանձի տեսակը շատ յուրահատուկ է, մեկն է եւ վերջ։ Ես երբեմն լինում է, որ պացիենտը ի սկզբանե ասում է, բժշկուհի, ես խնդրում եմ ինձ ասեք, քանի սեանս է պետք կոնկրետ իմ խնդրի բուժման համար։ Հարգելիներս, դա հնարավոր չէ ասել, որովհետև կախված է շատ հարցերից, ձեր պրոբլեմի խորության աստիճանից, ձեր ռեֆլեքսիայի աստիճանից, այսինքն որքան եք կարողանում խորը ձեր ներսը նայել, որքան եք կարողանում անկեղծանալ հոգեթերապևտին, որովհետև շատ մարդիկ չեն կարողանում անկեղծանալ նույնիսկ իրենք իրենց հետ։ Լուր մնաց հոգեթերապևտի, ժամանակ է պետք, մոտ մի քանի սեանս անհրաժեշտ է, որպեսզի հոգեթերապևտի հետ պացիենտը մտերմանա եւ բացվի։ Այլ մարդիկ կան, ովքեր որ 5-6-րդից նոր սկսում են անկեղծանալ, հասկանում են, որ դա իրանց է պետք, ոչ թե հոգեթերապևտին, հասկանում եք։ Եվ նաև կախված է նրանից, թե տնային հանձնարարություններ անում եք, թե չէ։ Շատ քչերն են անում տնային հանձնարարություններ, շատ քչերը։ Այ ես ասում եմ, կգրեք տտտտտտտտ անպայման այս հարցերի պատասխանները, կլրացնեք այս սանդղակները եւ այլն, ու մեկ էլ պացիենտը գա ասում է, ես բանավոր եմ արել, բլոկնոտս մոռացել եմ, գրել էի թղթի վրա, թուղթը կորցրել եմ, մոռացել էի ընդհանրապես տնային հանձնարարության մասին եւ այլն եւ այլն։ Այսպես բաներ էլ ալինում։ Ինչևէ, անցնենք հաջորդ կետին, ինչ է տեղի ունենում։ Ուրեմն հոգեթերապիայի ընթացքում կարող է մի փոքր մարդու ինքնազգացողությունը վատանալ, քան առաջ էր, ինչու, որովհետև թերապիայի ընթացքում սկսում ենք ցավոտ բաների մասին խոսել, բաների մասին, որ մարդը առաջ վախեցել է նույնիսկ բարձրաձայնի, վախեցել է նույնիսկ այդ մտքերից։ Բայց ինչպես ասում էր Կարլ Յունգը, առողջացումը լինում է միայն ցավի միջով, ցավի միջով անցնելուց հետո, այսինքն պետք է այդ ամենը վերելուծվի, հարգելիներս, պետք է մենք հասկանանք, որտեղ է այդ ցավը, ինչպիսին է, հա, ոնց իրան բացենք, ոնց ամոքենք, ոնց անենք, որ դուք այդ գեշտալտը, այսպես ասած, փակեք, սա արդեն գնում եմ դեպի հումանիստական։ Այնուամենայնիվ անհրաժեշտ է մեզ խոսել այն բաների մասին, ինչը ձեզ ցավացնում է, եւ դա ան առանց դրա, ասենց ասեմ, հնարավոր չէ հոգեթերապիան իրականացնել։ Երբեմն լինում է, որ մարդը ունենում է վատ ինքնազգացողություն նման բաներից խոսալուց հետո, ու իրան թվում է, թե վերջ, հոգեթերապիան իրավիճակը վատացրեց, քան լավացրեց, բայց չի արգելնես, անհրաժեշտ է պարզապես մեկ
գոնե սեանս, 1-2 սեանս համբերել ու ձեր վիճակը բավականին կլավանա, կբարձրանա ձեր կյանքի որակը, այնքան որ դուք նույնիսկ չեք էլ պատկերացնի։ Այն պացիենտները հաճախ ասում են. Բժշկուհի, ես զարմանում եմ, ոնց է հնարավոր, որ մենակ զրույցի միջոցով այսքան լավանա իմ ինքնազգացողությունը, այսքան սկսեմ գնահատել իմ կյանքը, սիրել իմ կյանքը, բարձրանա կյանքիս որակը։ Այո, շատ զարմանում են մարդիկ, ինձ համար իհարկե զարմանալի չէ, բայց այն մարդիկ, ովքեր դեռ չեն շոշափել հոգեթերապիան, շատ-շատ զարմանում են, թե ինչպես կարող է 180 աստիճան փոխվել մարդու կյանքը, ինչպես է հնարավոր, մենակ զրույցի միջոցով հնարավոր է հարգել լինելս։ Ովքեր որ կցանկանան հարգել լինելս հոգեթերապևտի խորհրդատվություն ինձ հետ, կարող եք կապ հաստատել հետևյալ կոնտակտներով, Հայաստանից ուղիղ կապի միջոցով, արտերկրի հայերը կարող են կապ հաստատել WhatsApp-ի միջոցով, մենք online հարթակում շատ լավ ընդդիր աշխատում ենք միասին, խնդրեմ, կարող եք կապ հաստատել։ Հաջորդ բանը, որ տեղի է ունենում հոգեթերապիայի ընթացքում, դա դիմադրությունն է։ Մի պահից սկսած պացիենտը սկսում է անել մի բան, որը խանգարում է թերապիային, մոռանում է թերապիայի օրն ու ժամը, ուշանում է թերապիայից, չի վճարում ժամանակին, այլ ինչ անում, այ մոռանումը կատարի տնային հանձնարարությունը, դա էլ է դիմադրության ձև, սխալ է պատասխանում կամ գնում հարցերին ուրիշ հեռավոր ժամանակաշրջանից է գալիս, ուզում է հարցին պատասխանի կամ ընդհանրապես շրջանցում է հարցը, բազմաթիվ բաներ են տեղի ունենում, որը որ թույլ չի տալիս սկսել և շարունակել հոգեթերապիան, բայց հետաքրքիրն ինչ է, որ հոգեթերապիայի սկզբից մի փոքր հետո, հա, երբ արդեն 3-4 սեանսն է, ու սկսում են նման դիմադրություններ դրսևորվել, ինչ է սա տեղի ունենում հարգելնես, եթե դուք էլ ձեր մոտ նկատում եք, անպայման ֆիքսեք, որովհետև մարդու մոտ տեղի ունենում, արդեն իսկ տեղի ունենում փոփոխություն, բայց մեր հոգեկանում կա մի հատված, որը ասում է, չէ, ստաբիլ մնա, մի փոխվի, այդ հատվածը, որ չի թողնում, որպեսի փոփոխություններ տեղի ունենան, ամեն ինչ անում է, որպեսի տեղի չունեն այդ տրանսֆորմացիան, ինչին որ մենք գնում ենք, հա, բուժարոյի հետ։ Ուզում եմ իմանաք, որ այ դա էլ դիմադրության ձև է և դա էլ է նորմալ հոգեթերապիայի ընթացքում։ Հարգելիներս, շատ անգամ լինում է նաև հետևյալը, որ պացիենտը ինչ-որ մի պահից սկսում է կասկածել հոգեթերապևտի, ոնց ասեմ, իդեալական լինելու վրա, իրականում հոգեթերապևտը իդեալական մարդ չի, սովորական մարդ է, բայց սկզբում բոլոր պացիենտները կարծում են, որ հոգեթերապևտը իդեալական մարդ է, ինչ-որ բացական ապրումներ չի ունենում եւ այլն եւ այլն, բայց ինչ որ մի պահից սկսած պացիենտին կարող է թվա, որ հոգեթերապևտը իրեն լավ չի հասկանում, մի տեսակ է խոսում ու նաթա գալի, մի տեսակ լավ չբարևեց, լավ հաջող չարեց, բավականաչափ ժամանակ չտրամադրեց եւ այլն եւ այլն, հասկանում եք, բայց հենց այս պահերը սկսվում է, իմացեք, որ սկսվում է թերապևտիկ էֆեկտը, որովհետեւ դուք սկսում եք դառնալ ինքնուրույն եւ այդ պերենոս հասկացողությունը դուրս է գալիս, ասենց ասեմ, հոգեթերապևտը դադարում է դառնալ ծնողական ֆիգուր, ինքը արդեն ձեր համար վերածվում է մարդու սովորական, որի նկատմամբ ունեք ոչ այդպիսի զգացողություններ, որ ինքը զգացումներ, որ հոգեթերապևտը իդեալական է, մնա ոչ։ Հաջորդ բանը, որ կասեմ, այդ այն է, որ հոգեթերապիայի ընթացքում փոփոխությունները ալիքաձև են ընթանում, այսինքն մի օր պացիենտը կարող է գնա շատ բարձր տրամադրության, էներգիայով լեցուն, մի օր կարող է գնա էներգիայից զրկված, մի օր տխուր հոգեվիճակով, մի օր զայրացած հոգեվիճակով, կախված նրանից, թե սեանսի ընթացքում ինչեր ենք քննարկում։ Որպես կանոն ես միշտ բաց եմ թողնում, փորձում եմ բաց թողնել այն կետի վրա, որ պացիենտի շաբաթը առավել դրական էմոցիաներով անցնեն, բայց բնականաբար կախված է իհարկե ժամանակից եւ շատ իհարկե չեմ ֆիքսվում կոնկրետ այդ հանգամանքի վրա, ալիքաձև ընթանում, հա, եւ բայց իմացեք, որ ալիքաձև ոչ թե նույն հարթության մեջ, այլ բարձրանում է ու վերջում մենք հասնում ենք մեր նպատակին, ունենում ենք բավականին բարձր կյանքի որակ։ Պացիենտը կարող է փոփոխությունները արժե զրկել,
Այս ունեցել հենց վերջի դեպքերից պատմեմ, արդեն ստեցություն եմ ասել պացիենտին, ճանապարհել եմ, ունեցել ենք լավացում, առողջացում, տագնապային խանգարում ունեցող անձնավորությունը ինձ ասում է, արդեն 8-րդ-9-րդ սեանսն է ու մենք պետք է ասենք իրար ստեցություն։ Ինձ ասում է, բժշկուհի, գիտեք, ես կարծում եմ, որ վերջի շաբաթվա իմ զբաղվածությունն է պատճառը, որ ես այսքան լավ եմ ինձ զգում։ Այսինքն այդքան հոգեթերապևտիկ սեանսները հեչ, որ դրանից առաջ ինքը եկել էր տագնապի աստիճանը, եսիմ ինչքան էր տխրությունը, տխրության աշյանը եւս բավականին բարձր, մարդը չէր կարողանում նույնիսկ նորմալ աշխատել, իսկ հիմա ինքը կարծում է, որ նորմալ աշխատելը դրա համար է լավ, բայց իրականում լավ է դրա համար կարողացել նորմալ աշխատել, հասկանում եք ինչ եմ ասում։ Կամ օրինակ վերջերս էլի ունեի մի պացիենտ, կին, որն ինձ ասում էր, էլի արդեն ավարտին էինք ասել, շատ լավ էր զգում իրան, ասում էր, գնացի անցած շաբաթ, ես գնացի ինչ որ X առիթի ու ես հասկացա, որ կյանքը հիասքան չէ, ու առիթները շատ այդ առիթից հետո իմ մոտ մի բան փոխվեց, ինչի՞ չեմ գնահատում ես կյանքը, շատ լավն է կյանքը, ես բոլոր լավ առիթներին գնալու եմ եւ այլն, բայց այնինչ, քանի որ նա ուներ դեպրեսիա, առիթների մասին նույնիսկ լսել էլ չէր ուզում թերապիայի սկզբում, բայց ահա պացիենտները տարբեր են։ Իհարկե լինում են նաև շատ շնորհակալ պացիենտ, գնահատելով հոգեթերապիայի ազդեցությունը, հասկանալով, որ բնականաբար հոգեթերապիան էր, որ իր կյանքը փոխել է։ Ուղղակի գիտեք, հոգեթերապևտիկ տեխնիկաները շատերի համար անշոշափելի են, հա, մարդը չի էլ հասկանում, այ ի՞նչ տեղի ունեցավ հոգեթերապիայի ընթացքում։ Անհրաժեշտ է, որ բժիշկը պարզապես ճիշտ աշխատի, լավ աշխատի, ճիշտ տեխնիկաներ առաջարկի, մի խոսքով անհրաժեշտ է, որպեսզի այդ աշխատանքը ճիշտ ընթանա, հա, այդ թերապևտիկ ալյանսը ստեղծվի, պացիենտը կարողանա կիսվել, բացվել եւ այլն, այստեղ վերաբերմունքները տարբեր են, իհարկե։ Այ ես ունեմ պացիենտներ, ովքեր ինքան շնորհակալ են, որ էլ արդեն ձև չունեն, իհարկե ես շնորհակալության ուրիշ ձև թույլ էլ չեմ տալիս որպես հոգեթերապևտ, բայց ամեն դեպքում խոսքով ինքան շատ են ասում, տեսնում են մարդիկ արդյունքը, հասկանում են։ Եվ երբ ենք հասկանում, որ թերապիան անհրաժեշտ է ավարտել, երբ պացիենտը ինքն իրեն համար դառնում է հոգեթերապևտ, այ ինքը հասկանում է իր բոլոր հույզերը, հասկանում է իր միջանձնային սահմանները, ամբողջ իր հույզերը, մտքերը, վարքը կարողանում է ինքնուրույն կառավարել։ Բայց ես պացիենտին միանգամից բաց չեմ թողնում, հարգելիներս, գիտեք, որովհետև հոգեթերապիան ինքը մի տեսակ ոնց որ հակադեպրեսանտի հաբ լինի, անհրաժեշտ է, ես աստիճանաբար եմ թողնում պացիենտին, այսինքն եթե մենք հանդիպում ենք շաբաթը 1 անգամ, հետո հանդիպում ենք 2 շաբաթը 1, հետո ամիսը 1 անգամ, հետո արդեն ասում եմ մի հատ 6 ամիս հետո նորից հորդատություն վերցրեք, մենք տեսնենք ոնց եք դուք ձեզ գում։ Հնարավոր է այդ վերջինի կարիքը պացիենտը չունենա այլ, բայց ես այդպես միանգամից չեմ ասում ստեցություն, այդպես, և որպես կանոն վերջը հասկանում ենք, և հասկանում ենք երկուսս էլ, և ես, և պացիենտը, որովհետև հասկանում ենք, որ խոսալու բան չկա, ամեն բոլոր հարցերը պարզաբանված են, լավ, և վերջում կարող եմ ասել հետևյալը արգենես, եթե դուք նույնիսկ մեկ խորհրդատվություն եք վերցրել, այդ մեկ խորհրդատվությունն էլ շատ դրական ազդեցություն կունենա ձեր կյանքի որակի վրա, որովհետև դուք այդ ընթացքում կարող եք լսեք հարցեր եւ դուք ինքներդ բարձրաձայնեք պատասխաններ, որը որ տարիներ շարունակ չէիք էլ գտնում, ու շատ հնարավոր է, որ այո, մեկ խորհրդատվությունը եւս բավականին մեծ ազդեցություն ունենա, բայց եթե մարդը ունի պրոբլեմ, անհրաժեշտ է հանգուցալուծումը տալ ու երկար մնալ թերապիայի մեջ, մինչեւ որ այդ պրոբլեմը լուծվի, ու հետագայում երբ որ արդեն այդ տիրապետում եք այդ գործիքներին, հավանականությունը բախումներից հետո նույն խնդիրներին վերադառնալու, գրեթե ձգտում է զրոյի, որտեղ դուք ունեք գործիքներ, ինչպես ասացի, որը օգտագործում եք կառավարելու համար ձեր հույզերը, ձեր վարքը, ձեր մտքերը։
Եվ այսպիսի մի բան էլ կա, մարդիկ կարծում են, որ հատկապես տագնապային խանգարումներ ունեցող մարդիկ մտածում են, որ երբ մենք պետք է թերապիան անցնենք ու ընդհանրապես տագնապ չունենանք, շատ անգամ եմ ես խոսել դրա մասին արգենես, որ տագնապի փոքր աստիճանը մեզ անհրաժեշտ է բոլորիս, որովհետև մեր դա նորմալ հույզերից է, քանի դեռ մեր կառավարմանը ենթարկվում է, հա։ Ու իհարկե տագնապը մեզ ևս պաշտպանում է շատ-շատ պրոբլեմներից, բայց չպետք է ինքը լինի այնքան, որ ինքը կառավարի ձեզ, ոչ թե դուք իրեն։ Ես գրել եմ 30 օրյա ինքդ քեզ հոգեթերապևտիկ օրագիրը, որը կարող եք ձեռք բերել անցնելով իմ կայք sonahayrapetyan.am. Հոգեթերապևտիկ օրագիրը 30 օրյա աշխատանք է ինքներդ ձեզ հետ, յուրաքանչյուր օր մեկական հանձնարարություն, 30 օր հետո դուք կզգաք ձեզ այնպես, ինչպես հոգեթերապևտի հետ աշխատանքից հետո։ Սա այն մարդկանց համար է, ովքեր որ ինչ-ինչ պատճառով չեն այցելում հոգեթերապևտիկ սեանսների, չեն էլ պատրաստվում, այլ պարզապես ունեցեք այդ օրագիրը և ճանաչեք ինքներդ ձեզ։ Եվ ինչպես ասացի, մենք պետք է ճանաչենք ինքներս մեզ շատ լավ, որպեսզի դրա վրա կարողանանք շարունակել կառուցել ինքներս մեզ, և իհարկե ներդաշնակ հարաբերություններ շրջապատող միջավայրի և այդ միջավայրում գտնվող մարդկանց հետ։ Լինքը կփակցնեմ նկարագրություններ և մեկնաբանություններ բաժնում, կլիկ արեք և գնացեք կայք հարգելիներս։ Օրագրի արժեքը շատ-շատ մատչելի է, նույնիսկ մեկ հոգեթերապևտիկ խորհրդատվության արժեքն էլ չի, բայց հավատացնում եմ ձեզ, ինքը մի քանի հոգեթերապևտիկ սեանսի ազդեցություն կունենա։ Կարող եք կայքից ձեռք բերել նաև քաշի իջեցման սննդակարգերը, ովքեր որ ունեն քաշի պրոբլեմներ, հարյուրավոր մարդիկ իջեցրել են քաշը և վերադարձնել են առողջություն ու բարետես արտաքինը։ Նաև կարող եք այցելել իմ Patreon կայք հարգելիներս, որի բաժանորդագրությունը վճարովի է, և այդպիսով դուք կարող եք ձեր աջակցությունը ցուցաբերել իմ ալիքի զարգացմանը, շատ շնորհակալ կլինեմ։ Իսկ այն մարդիկ, ովքեր ուզում են հետևել իմ առօրյա կյանքին, կարող եք բաժանորդագրվել Instagram-յան ալիքին, այնտեղ ես սթորիներ, ռիլեր և այլն տարբեր թիթիզ բաներ եմ տեղադրում։ Դե, շնորհակալ եմ, որ լսեցիք մինչև վերջ, հավանեք, որպեսզի այս հոլովակը տեսնեն շատ մարդիկ, միգուցե ինչ-որ մեկին օգնի։ Իսկ հորդատվության համար, ինչպես ասացի, տվյալ հեռախոսահամարը կա։ Լավ եղեք, ցտեսություն։